آره باشه نه ایش ایش کاش که کنجو باشه من باشه یک دانی سبب من باشه یک یوغا چو هفته هایل ایش تراماتو چانه ایش هفته لا دراناندو چون لاما یغمت خنگرونا اشتاکن نریگر رسار کن ادویر چی یلو تو شاد گوهش باره خورتران ایه خب تو بیه ایه خب تو بیه شاد تو بیه ایه شاد دورت ات ات گرده دوکت است همان باتسه چیک باتسه این سه تاکسکیرا اینچ ور آسوم اینگ اینچ این کانوم اینچی این کانوم ایلی لکنم ایلی لکنم چه پارزا اینچ این کانوم یکی چه به زمار پارزا پارزا به زمار پارزا دو که کاره بوره کاره بوره دو که گیته به زمار پارزا به زمار پارزا شاد پارزه بیتر واوز لینه այդ թվում իմ սարը։ Հավանջիները և դավաճանները պետի կրիական գործ հարուցվում։ Կրիական գործը հարուցված է։ Չէ, բաս պետի ձգվում եմ աշատ ատիտ։ Ձգցգվում է։ Եթե խաղթուն այսենց կինի։ Տեսեք, ես երեք որ բանում ճակատենում այդ նկարացույցը, ես նույնիսկ չգիտեի այդ։ Երեք իմ ամենակարևոր զարմանքներից մեկն էր, որ դա սոցիալական ցանցերում հայտնվեց, ինչ մեծ արձագանք գտավ մարդկանց մոտ։ Եվ դա մեզ շատ մեծ վստահություն տվեց, որ հա պետք է այդ տանել։ Ընդ որում ես ձեզ ուզում եմ անկեղծ ասեմ, ժողովուրդ ջան, հեշտ չի եղել, հեշտ չի և հեշտ չի լինելու, բայց այսօրվա մեր վիճակը ինչով է առանձնահատկությունն, ինչով է, որ հեռանկարը տեսնում ենք, հասկանում եք, որ հեռանկարը տեսնում ենք, այ բարդություններով կանցնենք, կգնանք կհասնենք ձեր ասած ճանապարհներին։ Նախկինում մեր իրավիճակներն էր, որ ասում ենք, էս անենք, տենում ենք, չի երևում հեռանկարը, որ կոմ պտտվում ենք, չի երևում։ Հիմա մենք մի իրավիճակում ենք հայտնվել, որ վերջապես հեռանկարը երևում։ Եվ իմ համար այս երեք մանից Սյունիքի մարզում եմ, ինձ համար ամենամեծ արձանագրումն է նա, ու շնորհակալ եմ դրա համար, որ դուք ընկալում եք, թե մենք ինչ ենք ասում։ Այդ ամենակարևոր բանն է, որովհետև իմացեք, որ Հայաստանում դուք եք գլխավոր գործոնը, դուք ոնց որոշեք դեն ծննելու։ Ես ամեն անգամ չեմ հոգնում դա ասել, որ ասում են, ես լինեն, ասում եմ, ժողովուրդը ինչ ուզենա է ներկանի։ Ուզենա բավե խաղ լինի, ինչպես քեզ ավե խաղ լինի, հանդիս կարակ մանք եք, չնայք դաշտը տեղ կոնվանի ինձ է։ Բաճանապար գավոր գոնում ենք, այդ ճանապարաշին շինարարության համար մալադեց էրի, լիոն տեր պետրուսյան կոչարյա մեկը սերջել է, այնքան չեն արը, ինչքան դու ես արը։ Իտ խաղոթում պաշպանի Հայաստանի, չի պստացվողա։ Մենակ է Ինչ եք անում, զբաղմում անասնապահությունը, մեկ էլ դաշտավարություն, անասնապահությունը ես պատերազմից հետո ստիպված ժողովրդը անասնագլխականակը քչացրել են։ Ժողովուրդ, տեսեք, ստեղ էլ մենք պետք է ճշգրիտ դնենք, գոյություն ունի քարտեզ, գոյություն ունի գիծ, գոյություն ունի սահման։ Արտակարգ ոչ մի բան չի եղել, ես 7 տարով ոչ մի բան չի եղել։ Ժողովուրդ ջան, ուրիշ բան եմ ասում, ասում եմ, ստեղ մնում ա մի հատ սահմանազատում իրականացնել, մի քիչ հստակեցնել, որտեղ մետրերի խնդիր կարա լինի, բայց մեծ հեկտարների բանի խնդիր չի։ Մեզ շատ մի հուզող հարց ունեք։ Չէ, այս հարցը պարզաբանեցինք, ընդ որում այլ եմ ասում, շատ կարևոր է, որ հիմա, որ հիշում եք ոսկեպարի Կիրանցի հետ կապված ինչ մեծ աղմուկ բարձրացավ, բայց հիմա երեք այդ նկարները, որ հրապարակվեցին ինժեներական արգելափակոսների, Հայաստանում ժողովրդը շատ մեծ դրական արձագանք տվեց դրան, որովհետև հասկացան, թե մենք ինչ ենք անում և ինչ ենք անում։